Արև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմեն Աղափարամյանի ուղերձը Հայաստանի Հանրապետության և Արցախի իշխանություններուն։ Արեմադյան Հայաստանի նախագահ Արմեն Աղափարամյանը ցավակցությունները հայտնեց Վիդալի Մորոզի ընտանիքին։ Արցախ վերադարձերը ավելի քան 43,000 մարդ։ Ադրբեջանը երկարացնե մշակութային արժեքներ ու վիճակը քննադատելու համար ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության այցը Արցախ։ Արեմադյան Հայաստանի դեսարժան վայրերը՝ Դերսիմի պատմական կամուրջը, դեկտեմբերի 25-ին կգայան ռազմապարեր ու բարգփանագած տեսաբարուսցույցի շնորհանդեսը։ Արամ Խաչատրյանի դուն թանգարանը լույսն ծայած է երկու նոր հրատարակություն։ Արեմադյան Հայաստանի նախագահ Արմեն Աղափարամյանը ուղերձ ցղերը Հայաստանի և Արցախի ռազմական իշխանություններուն մասնավորապես ասաց է. «Մենք կսպասենք ազգային և ռազմական հարկանքի դուրք ի հիշատակ Արցախի սրբազան երկրի պատվոտաշտին մեջ ընկած զինվորներուն, որոնց գերեզմաններում մեկ մասը գտնվի Երևանի Երափլուր գերեզմանադանը. Մենք տեսած ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններու քաղաքական երթ, որը չի արդացոլ էր այդ զինվորներու մարտական գործողությունները հայկական տարածքներու և հայ խաղաղապնակչության պաշտպանության համար. Մենք, Արեմադյան Հայաստանի զինվորականներս ու ազատամարտիկներս, գիհիշեցնենք, որ մեր զինված ուժերու պատվոծ ազգակիրը համապատասխան, անհրաժեշտ է հնարավորինս շուտ կազմակերպել արարողություն, որը արժանի է մեր զինվորներու մահվան թեմ պայքարին»։ Արցախի մեջ Ռուսաստանի խաղաղապահ զորագազմի ականաձերծման խումբի հրամանատար կապիտան Վիդալի Մորոզը, ով զոհվեր ականաձերծման ժամանակ Շուշիի տարածքին մեջ, 12 տարի ծառայած է Ռուսաստանի Թաշնության զինված ուժերու շարքերը։ Ողբերգական թեփքը տեղի ունեցել է դեկտեմբերի 18-ին։ Վիդալի Մորոզը մահացավ Բայթուցիկ սարկի Բայթունեն ետք, ան 29 տարեկան էր։ Նախագահ Արմեն Աղափարամյանը գցավակցի Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին և Մորոզի ընտանիքին։ Կապիտան Վիդալի Մորոզը գծարայեր Արցախի Շուշի տարածքին պաշտպանելու համար խաղաղապնակչությանը թուրք-ադրբեջանցի ապեգիչներու զինված չարաշահումներեն, որոնք այսօր գրաված են մեր սրբազան տարածքը։ Ռուսաստանի որդի կապիտան Վիդալի Մորոզը ինգազ է պատվոտաշտին մեջ, հայ ժողովուրդը իրեն երբեք չի մոռնար։ Այս հողը միշտ եղած է հայկական, մեր նախնիներու երկիրն է, երբեք չի եղած Ադրբեջանի գազմին մեջ ոչ նախնական սովետական օրենսդրությունը, ոչ ընթացքին, ոչ ալ անգեյետք և երբեք չլարանոր մասը։ Մենք եվս մեկ անգամ խորին երախտակիդությունը կհայտնենք խաղաղապահ զորագազմին։ Ռուսական խաղաղապահ ուժերու և ռազմական ոստիկանության ուղեկցությամբ դեկտեմբերի 21-ին Արցախ վերադարձել է 351 մարդ, ովքեր ավելի շուտ լքած էին իրենց բնակավայրերը մարտական գործողություններու պատճառով։ Արմեն Պրեսի փոխանցումը այս մասին գահիտներ Ռուսաստանի Թաշնության պաշտպանության նախարարությունը։ Ընդհանուր առմամբ Արցախ վերադարձած է շուրջ 43,000 մարդ, նշված է Ռուսաստանի Թաշնության պաշտպանության նախարարության հաղորդակրության մեջ։ Ռուսաստանի Թաշնության նախագահ 2020 թվականի նոեմբերի 10-ին հրամանակիրով և Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի ղեկավարներու պատերազմը դադարեցնելու հայտարարությամբ Արցախի մեջ տեղակայվել է ռուս խաղաղապահներու զորագազմը։ Զորագազմի հիմքը կգազմե կենտրոնական ռազմական օգրուքի 15-րդ արանցին մոտոհրաձգային բրիգադը, խաղաղապահներու հրամանատարն է գեներալ լեյտենանտ Ռոստամ Մուրադովը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն Արցախի մեջ մշակութային արժեքներով վիճակը քննադատող անկախ փորձագետներու առաքելություն ուղարկելու համար կսպասի Ադրբեջանի պատասխանին, սակայն Ադրբեջանի իշխանություններուն ուղված խնդրանքները թերևս հաջողությամբ չեն բսակվիր։ Այս մասին հաղորդված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի տարածած հայտարարության մեջ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հիշեցուցել է մշակութային արժեքները պաշտպանելու բարտավորություն, զինված փախումներու բարակային մշակութային արժեքներու պաշտպանության մասին։ 1954 թվականի կոնվենցիայի համաձայն, որուն գոհ են թե Հայաստանը, թե Ադրբեջանը։ Այս առաջարկը ստացել է Մինսկի խումբի համանախագահներու լիակատար առաջակցությունը։ Նոյեմբերի 20-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջարկներ ներկայացուցել է և խորհրդակցություններ անցկացուցած է այս առաքելությունը իրականացնելու նպատակով, որը ըստ կոնվենցիայի կբաղանչի երկու կողմերու համաձայնությունը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր դնորենի օգնական Էրնեստո Օդոնեն ասաց է, թերևս կսպասվի միայն Ադրբեջանի պատասխանը, որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաքելություն ուղարկի այդ տարածք։ Մինչ այժմ Ադրբեջանի իշխանություններուն թիմեր են քանի անգամ, սակայն խնդրանքները հաջողությամբ չեն բսակված։ Արեմադյան Հայաստանի Դերսիմի Չեմիշկեզեք թաղամասին մեջ գտնվող պատմական թաղար կամուրջը դարվա փոլոր եղանակներուն իր բնական քեղեցկությամբ կգրավի այցելուներու ուշադրությունը։ Լեռներու արանքը հաստատված վայրի բնությամբ և պատմամշակութային քեղեցկություններով հարուստ Չեմիշկեզեք քավարը ամեն տարի գայցել են բազմաթիվ դեղացի և օդար երկրի զբոսաշրջիկներ։ Թաղար քեդի վրա կառուցված թաղար կամուրջը ուշադրություն կգրավի իր պատմական յուրահատուկ կերտվածքով։ Գարի նավանդական երկի բարի խումբի ղեկավար Գագի Կինոսյան իր Facebook-յան էջին մեջ քրարում կատարած է բարգ փանագած տեսաբարուսցույցի շնորհանդեսի մասին։ Ուրախ ենք տեղեկացնելու, որ երկարատև աշխատանքներ են ետք վերջապես պատրաստ է Գարին գրթամշակութային հասարակական գազմագերբության և Ջինիշյան հիշատակի հիմնադրամի համադեղ չանքերով պատրաստված ռազմաբարերու բարգ փանագած տեսաբարուսցույցը։
Այն իր դեսակով աննախադեպ է եւ ենթատրապար առաջինն է ոչ միայն հայ բարարվեստի մեջ, այլ եւ համաշխարհային ռազմաբարի քանցարանին մեջ։ Հին ժամանակներ են հայ զինվորի դաստիարակության հիմնասյուներեն մեկը եղած է հայոց ռազմաբարը, որը եզակիորեն կկարողանա ոչ միայն զինվորի մեջ ներթաշնակել հոգին ու մարմինը, այլ եւ բերելով հայոց ինքնության գերդել փանագի մեջ հավաքական ոգի։ Այն անբարդ ոգին, որը պիտի գերդե հայոց արժանապատիվաբական եւ հայոց պատմական փառքը։ Օր առաջ պիտի հայոց ռազմաբարը ներթրվի հայոց փանակ, այն ավելի անբարդ, ավելի քաղաքարական եւ ավելի վեհանց ընդարձնելու համար։ Շնորհանդեսը տեղի կունենա տեմպերի 25-ին ժամը 7-ին Սարդարաբադ հուշահամալիրի մեջ։ Մուտքը ազատեսական դեղերը սահմանափակ, կարող եք կանխավ նամակով գա փաստադել։ Ռազմաբարերեն յուրաքանչյուրի բարակայլերը քիրքի մեջ ներկայացված կլան երկակավակրով։ Լույս տեսած Արամ Խաչատրյանի թիմը կհանդես պալետեն հատվածներ Թաշնամուրի համար նոթաներ ու քիրքը։ Քիրքին մեջ ընդգրկված են վալս, մազուրկա, ռոմանս, գալոբը ստեղծագործություններ ու փոխադրումները։ Հրադարակությունը նվիրված է Միքայել Լերմոնտովի համանուն դրամայի Արամ Խաչատրյանի երաժշտության ստեղծվելու 80-ամյակին։ Լույս տեսած է նաև Արամ Խաչատրյան հատվածներ Քայանե և Սպարտակ պալետներեն ժողովածուն։ Մշակումները կատարած է հայտնի երաժիշտ Խաչատրյանակետ, Լատվիայի վաստակավոր արտիստ, հասարակական գործիչ, արվեստագիտության դոկտոր Ռաֆի Խարաջանյանը, իսկ կազմերը Արամ Խաչատրյանի դուն թանգարանի դնորեն թաշնագահարուհի պրոֆեսոր Արմինե Գրիգորյանը։ Նոթակիրքին մեջ ներկայացված է նաև Ռաֆի Խարաջանյանի Արամ Խաչատրյանի մասին երալեզու էսեն, որու մեջ անդրադարձած է կոմպոզիտորի ստեղծագործություններու յուրահատկություններուն և ներկայացվող մշակումներու կատարողական առանձնահատկություններուն։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Փութանյայի Օրոր Նայդյան վոկալ անսամբլ։ Լիսահարովագյան բողջական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։